Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Արցախյան առաջին պատերազմից հետո միջազգային հանրությունը կոչ էր անում, որ մենք վերահաստատենք տարածաշրջանում խաղաղությունը։ Այս կոչերը Արցախյան երկրորդ պատերազմից հետո ավելի սաստկացան, բայց այնինչ կատարվում է այսօր Սյունիքի մարզում, Ադրբեջանի կողմից սադրիչ գործողությունները, վառ ապացույցն են այն բանի, թե ով է խախտում տարածաշրջանում խաղաղությունը և անվտանգությունը։ Մենք մեր միջազգային գործընկերների կողմից, այդ թվում նաև բարեկամական երկրների կողմից տեսնում ենք այս օրերին հայտարարություններ, որոնք նորից կոչ են անում, որպեսզի երկու կողմն էլ ցուցաբերեն զսպվածություն։ Բայց ես կարծում եմ, որ սա Արցախյան կոնֆլիկտի հարցը չէ, որ շփման գծում մեզ վրա կրակեն, մենք պատասխան կրակ բացենք եւ այդ կողմերը մեզ երկու կողմերին էլ կոչ անեն զսպվածության։ Սա կոնկրետ դեպք է, երբ Հայաստանի Հանրապետության միջազգային իրավունքի սուբյեկտի միջազգային իրավունքով պաշտպանված տարածքային ամբողջականության դեմ կատարվել է ոտնձգություն։ Եվ ես շատ ուրախ եմ, պարոն Ապիտոնյան, որ դուք այստեղ եք։ Այս հաղորդագրությունը պետք է հասնի հատկապես մեր այն բարեկամ երկրներին, ովքեր կարող են այս պարագայում երկու կողմերի զսպվածության կոչեր անել։ Սա պարզապես անթույլատրելի է։ Հայտարարությունը, դատապարտումը պետք է լինի շատ հասցեական, պետք է լինի նրան, ով նորից եմ կրկնում, մեր սահմանների նկատմամբ իրականացրել է ոտնձգություն, և դա Ադրբեջանի Հանրապետությունն է։ Մի քանի դիտարկումներ եւս անեմ, հարգելի գործընկերներ, այս միջադեպը մեզ ցույց է տալիս, որ մենք ունենք սահմանների պաշտպանության խնդիր, և մենք պետք է շատ արագ ներդնենք արդյունավետ պաշտպանության կառուցակարգեր, մեխանիզմներ, որպեսզի նման դեպքերը չկրկնվեն։ Որովհետև ես վստահ եմ, որ սա Ադրբեջանի կողմից առաջինը չէ և վերջինը չի լինելու, և մեր պաշտպանությունը մենք պետք է վերցնենք մեր ձեռքերում։ Որպեսզի չստացվի այնպիսի դեպք, որ Ադրբեջանը գա տեղակայվի մեր սահմանների ներսում, մենք նոր որոշենք, թե ինչպես նրանք պիտի դուրս գան, այլ պարզապես թույլ չպիտի տանք, որպեսզի նրանք գան և տեղակայվեն։ Սա շատ կարևոր հարց է, ես կարծում եմ։ Երկրորդը այն խնդիրն է, որը մենք ամիսներ շարունակ խոսել ենք, դա GPS-ով հայկական և ադրբեջանական ուժերի տեղակայման հարցն է, և որ դա կարող է ունենալ անկանխատեսելի հետևանքներ։ Ես կարծում եմ, որ այս գործողությունը, սադրիչ գործողությունը եւս ցույց տվեց, որ այն հղի է հետևանքներով, և այստեղ մենք մեր մոտեցումների վերանայման խնդիր ունենք։ Եթե մեկ անգամ, շատ կարևոր է սա հասկանալ, մենք թույլ տվեցինք, որպեսզի Ադրբեջանը մարսի, ուրեմն Ադրբեջանը այս գործողություններին դիմելու է ավելի շատ, ավելի հաճախ, և մենք այլևս չենք կարողանալու մեր սահմանները պաշտպանել։ Այո, մենք պարտվել ենք Արցախյան պատերազմում, բայց դա չի նշանակում, որ մենք կորցրել ենք մեր պետությունը, և մենք պետք է ցույց տանք, որ ունակ ենք պաշտպանելու այդ սահմանները։ Եվ երրորդ դիտարկումը այն է, որ չմոռանանք նաև սահմանամերձ գոտում համայնքի բնակիչների մասին, այս գործողությունները իսկապես խաթարում են մեր քաղաքացիների, Սյունիքի մարզում, Վայսձորի մարզում, Գեղարքունիքի մարզում, նաև Տավուշի մարզում մեր քաղաքացիների անդորը, և նրանք իսկապես արժանի են, որպեսզի զգան, որ պետությունը իրենց մեջքին կանգնած է։ Եվ դա կարևոր է, ես կարծում եմ, որպեսզի նաև չլինեն ներքին հուզումներ, չլինեն ներքին բախումներ, և մենք կարողանանք հասկանալ, թե ինչպես ենք պաշտպանում մեր պետությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Սամսոնյան։